Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող։ Այսօր մենք գտնվում ենք Անի Պլազա հոթելում, որտեղ Amore հայ-իտալական ընկերությունը Հայաստանում Իտալիայի դեսպանատան աջակցությամբ ներկայացնում է Style Screen Awards ոչի ոլորտում ամենամիամրցանակաբաշխությունը այս տարվա։ Եվ հիմա դուք կհետևեք այս միջոցառմանը մրցանակաբաշխությանը, կիմանաք, թե ովքեր են համարվել այս տարվա ամենաոճային դեմքերը բոլոր բնագավառներում, թե գործարար աշխարհում, թե քաղաքական ոլորտում, թե շոու բիզնեսում, և մենք իհարկե կփորձենք նրանց անձամբ շնորհավորել։ Սան անվանակարգերում մրցանակների արժանացան Հրանուշ Հակոբյանը, Լիլիթ Հովանիսյանը, Էրիկա Հրաչմուրադյանը, Շարլ Ազնավուրը, Դալիթան, Նազենի Հովանիսյանը, Մայա Պողոսյանը և այլք։ Մրցանակակիրների ամբողջական ցուցակը կարող եք կարդալ այցելելով www.gamoblog.tv վիդեոբլոգ։ Քաղաքական մեկնաբան, շատ հերոստանգիրության հերարցակող աշխարհի հայր Արտյոմ Երկանյանը ձեզ հետ ծավալում է։ Արտյոմ Երկանյանը ձեզ հետ ծավալում է։ Ես նրակալ եմ, սովորաբար երբ դրագրողի մասին է խոսքը, ընդունված է գնահատել աշխատանքի բովանդակությունը, այդ ոչ թե ձեռը, դրա համար ես միշտ կենտրոնացած եմ եղել բովանդակության վրա, և ոչի վրա, ոչ երբեք առաջնային չի եղել, բնական է, անգամ երկրորդական չի եղել, միշտ երրորդական և չորրորդական է եղել ինձ համար, այդ պատճառով էլ ավելի զարմանալի է, որ ես այս եղեմ, բայց շատ շնորհակալ եմ և շատ հաճելի է, շատ հաճելի է, շնորհակալ եմ, գրացի։ Չգիտեմ ինչքանով եմ արժանի այս մրցանակին, բայց հուսով եմ արժանի եմ, որ ստանում եմ։ Ընդհանրապես իմ ամենախիստ քննադատ պահանջողը մայրս է, որը խիստ դասական ոճի կրողն է և այդպես էլ մեզ է դաստիարակել, բայց նորորյա ոճը, մոդան, ինձ հասցնողը, ռամցնողը և պարտադրողը քույրս է, որը Խաչանուշ Հակոբյանն է, և մենք հաճախ կռիվների մեջ ենք, որտեղ ինքը խիստ ժամանակակից է, իսկ ես խիստ պահպանողական։ Այս երկուսի խառնուրդից մի բան ստացվում է։ Ես իհարկե շատ գնահատում եմ գեղեցիկը, որովհետև եթե մարդ գեղեցիկ գնահատել չկարողանա, երևի նաև աշխատանքում չի կարող հաջողություններ ունենալ, սակայն քրոջս ոճը շատ է ժամանակակից, ես չեմ ընդունում, ես հաճախ իրեն դիտողություններ եմ անում, սակայն կարծում եմ իմ աշխատանքի բերումով ես պարտավոր եմ հագնվել իրոք դասական ոճով, ոչում լինել, որովհետև ներկայացնում ես երկիրը, պետությունը, հայ կնոջը, մի քանի բան խառնված է, միախառնված է, և ես գտնում եմ, որ մանավանդ պաշտոն ունեցող կինը պետք է շատ զուսպ և դասական ոճում հանդես գա։ Ճիշտ ասած, ես իմ կարծիքն եմ ասում, և մայրիկս է հիմնականում զբաղվում իմ ոճային տեսքով, և ի դեպ ասեմ, որ մոտ շատ լավ է ստացվում, ինչ որ իմ դուրը չի գալիս, ես անպայման իմ կարծիքը ասում եմ։ Միանշանակ ոճը շատ կարևոր է երգչի դեպքում, երբ որ արկա է լինում շատ գեղեցիկ կերպար, շատ հետաքրքիր ոճ, ինչով դու փորձում ես նամանավանդ սկսնակների համար ինչ-որ մի բանով գրավել, աչքի ընկնել և այլն և այլն, և ընդհանրապես առօրյա կյանքը դա ուրիշ բան է, բեմը ուրիշ բան է, այսինքն երգիչը պետք է լինի ոճային, մանավանդ բեմում։ Իսկ այն ինչ որ ես ասացի այնտեղ մրցանակը ստանալուց, դա ուղղակի ես այդպես եմ մտածում, որ կան բնականաբար շատ-շատ երգիչեր ոճային են եւ այլն եւ այլն, բայց երգեցողությունը երկրորդ պլան է ընկնում։ Իսկ երգիչը, քանի որ առաջին հերթին երգիչ է կոչվում, պետք է լավ երգել իմանա։ Չնայած լավ, ըստ իս ինձ համար բոլոր լավ, իմ իմացած լավ երգիչները միշտ էլ աչքի են ընկել նաև իրենց ոճով, իրենց հետաքրքիր կերպարներով։ My sunny one shines so sincere, sunny was
Հասեմ, որ նոմինանտներին ընտրել ենք մեր փոքրիկ ժյուրի օգնությամբ, 6 հոգուց բաղկացած, որոնցից 4-ը Իտալիայի մեր գործընկերներն են եւ մենք 2 հոգի Հայաստանից։ Ուսումնասիրել ենք մի տարվա ընթացքում 2001 տարվա ընթացքում այդ մարդկանց կյանքի ոճ, ապրելակերպ, տեսք շատ գործոններից էր, ճիշտ ասած, դա կախված միայն տեսքը չէր։ Ու մեծամասնությամբ որոշել ենք, կան իհարկե նոմինացիաներ, որտեղ ոչ մեկին չընտրեցինք, քանի որ կամ շատ կասկածելի էր երկու ընտրալների միջև որոշում կայացնելը, կամ ընդհանրապես դժվարացանք, այս տարի 20 նոմինացիաներ ունեցանք։ Իսկ ինչ վերաբերում է բարեգործական մասին, քանի որ դա արդեն սարքել ենք ավանդույթ, որ մեր միջոցառումը անպայման պետք է երկրորդ մասում բարեգործական մաս ունենա, ուստի ամեն տարի ինչ-որ հետարքի գաղափարի շուրջ ենք հավաքվում, այս տարի դա պարզապես համընկել է, որ այս անգամ իմացանք, միգուցե եթե նախկինում իմանայինք, նախկինում դա կանենք, այս տարի մենք իմացանք, որ Արմեն Ջիգարխանյանը վաղուց արդեն երազում է դրա մասին, ու մտածեցինք, եթե ինչ-որ բանով, ինչ-որ գումարով, ինչ-որ մի չափով կարողանանք դրան աջակցել, շատ լավ գաղափար կլինի։ Իսկ ինչի Քաչնազար, դա մեր որոշումը չէր, պարզապես Արմեն Ջիգարխանյանի երազանքներ, մենք էլ շատ կուզենք, որ այդ հայկական այդ ստեղծագործությունը մեծ Թումանյանի աշխարհահռչակ նշանակություն ունենա, ինչքանով հնարավոր է թատրոններով միջազգային տարածվի, այսինքն մի կողմից դա մենք իրականացնում ենք Արմեն Ջիգարխանյանի երազանքը, բայց մյուս կողմից մեզ համար է դա արվում, այդ իսկ պատճառով էլ ես շատ հաճախ անվանում եմ այս մեր նախագիծը ազգային ապագից։ Միջոցառման ընթացքում Amore Holding-ի և դիզայներ Նուրի կողմից ներկայացվեցին թեմատիկ պայուսակների և աքսեսուարների շարք, որոնց վաճառքից գոյացած ողջ հասույթը կփոխանցվի Արմեն Ջիգարխանյանի Քաշնազարը ներկայացման իրագործման ֆոնդին։ Հարգելի հեռուստադիտողներ, դու կարող եք շնորհավորել նաև ինձ, քանի որ Gamoblog.tv բլոգը, վիդեոբլոգը դարձավ տարվա ամենանորավոր բլոգ կայքը։ Եվ իհարկե շնորհակալություն ենք հայտնում Amore Holding-ի և Իտալիայի դեսպանատանը, ում աջակցությամբ և տեղի ունեցավ այս հիանալի միջոցառումը։ Այցելեք 3w.gamoblog.tv վիդեոբլոգ յուրաքանչյուր օր և դուք ևս եղեք նորավոր։